Սերժևը բնականաբար չի դադարել, այն կողմում է, բայց ավելի հանդարտ, ավելի մեղմ, ավելի, այսպես ասած, չակերտերի մեջ ֆուտբոլային։ Գանձասար դարպասում համար 13 Անատոլի Այվազով։ Հանդիպան ընթացքին էլ ձեզ օգնում հետևել Արման Զաքարյանը։ Այսքանը պաշտոնական մասից վտանգավոր պատասխան, նաև հետևեց Գանձասարը, բայց առաջ անցնել չկարողացան։ Ռիշը չում սխալ փոխանցում կատարեց եւ արագ հակագրող Շիրակից միանգամից մրցակցի տուգանային հրապարակում։ Շիրակի 3 ֆուտբոլիստ հայտնվեց Շիրակի կազմում։ Նորից փրկեց Այվազովը։ Միկրոմենամարտերում հարվածներ ընդունել։ Փոխանցում պտտեցրեց գնդակը, բավական վտանգավոր ստացվեց, բայց չհասցրեց։ Շատ անփույթ են գործում հիմա պաշտպանությունում Գանձասարի ֆուտբոլիստները, եւս մեկ փորձ ու այստեղ գրավում է մրցակցի դարպասը Շիրակը, հարվածի պահին կարծես չկար խաղից դուրս վիճակ ու բացված է խաղի հաշիվը 1-0։ Շիրակը հասցնում է վերադասավորվել ու հասցնում է պրեսինգի արդյունքում խլել գնդակը, եւս մեկ վտանգավոր պահ։ Թումաշյան պտտեցնում է գնդակը հիմա։ Հիմա սխալվեցին արդեն Շիրակի ֆուտբոլիստները պաշտպանությունից դուրս գալիս։ Այլ Աթիլան է միացել գրոյին, ստացվեց շրջանցել մրցակցին, փոխանցումն էլ կար, սխալ անդրադարձ եղավ հիմա ու ներում է մրցակցին։ Լավն էր այս փոխանցումը, լավն էր նաև անցումը, հարվածներ կար, բայց նորից բախտը երես է թեքում։ Վերջերս միացել Շիրակին, 19 տարեկան է, ներկայացնում է Գանան։ Իսրայել կիսապաշտպան է հիմնականում ձախ հեռու տարածությունից ու Շիրակին պահեց խաղի մեջ։ Նոր փոփոխություն է պատրաստել այս ընթացքում Կարեն Ավոյանը, հիմա կոպիտ սխալ ակտիվացավ, վերջապես ինչ որ բան առաջարկեց մրցակցի պաշտպաններին։ Չանցավ փոխանցումը ու լավ է աշխատում հիմա Գանձասարի թիմային պրեսինգը, բարձրից փոխանցում ու պաշտպանությունում փակեցին Ալմեյդայի հարվածները։ Գոդիա անցավ մրցակցին, փոխանցեց կենտրոն, բայց չհավատացին թիմակիցները։ Անցումը լավն էր, փոխանցումն էլ կար, հարվածն էլ եղավ, բայց մեծ ուժերով Գանձասարը գրում է շատ վտանգավոր կրակոց ու գերազանց է աշխատում Լյովա Կարապետյանը։ Լավ է դուրս եկել խաղադաշտ պատվականը, բայց դեռևս արդյունքի հասնել չի կարողանում Գանձասարը, այդ արդյունքն էլ կա, բայց սպասենք վերջնական որոշման, ցավարա գոլը չի արձանագրել հիմա։ Այստեղ էլ թիմի մոտ Ավետիսյան միանգամից առաջ ուղարկեց Ավետիսյանը, քաշում էր թիկունքից, թե ոչ, ոչ, ցույց է տալիս Վարդան Մանուկյանը, բայց այնտեղ շարունակում է ընկած մնալ Իթան Լիզալդան, ոտքն է բռնել։ Դրվագ է եղել, ոչ, վերջնականապես արդեն իսկ դրվագը ուսումնասիրեցին, վառից եղավ հուշում,